Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի աջակցության պատմության մեջ առաջին անգամ Հայաստանում անցկացվեց Natural Bodybuilding-ի WMBF վարկածով Եվրասիայի առաջնությունը, որը Հայաստան էր բերել 6 երկրի 50-ից ավելի մարզիկի։ WMBF վարկածով Bodybuilding-ի այս մրցաշարն առանձնանում էր նրանով, որ այստեղ արգելվում են խթանիչների օգտագործումը և մարզիկները գեղեցիկ մարմին պետք է ունենան բացառապես մարզումների շնորհիվ։ Հայաստանում Եվրասիայի առաջնության անցկացմանն աջակցել է նաև Multi-Wellness մարզարոճարանային համալիրը, որտեղ մեծ կարևորություն են տալիս առողջ ապրելակերպին։ Մոտիվենը աջակցում է նվանատվել միջոցառումներին, մենք շատ շահագրգռված ենք, մենք կատարում ենք տարբեր միջոցառումներ, կախված կլինի մարզիկների հետ, պրոֆեսիոնալ մարզիկների հետ կամ սիրողական։ Ու ամենակարևոր շեշտադրումը կատարում ենք, որ առանց հորմոնալ պրեպարատների, այսինքն խթանիչ նյութերին ոչ ենք ասում։ WMBF վարկածով Natural Bodybuilding-ի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Արմին Քեշմիրին նշում է, որ նման մրցաշարերի անցկացումը նպաստում է Հայաստանում մարզաձևի զարգացմանը։ Նա նաև ընդգծեց, որ հետագայում ավելի բարձր մակարդակի մրցաշարեր կբերեն Հայաստան։ Ապակայում շատ շուտ կկարողանանք կազմակերպենք աշխարհի առաջնությունը Հայաստանում, որովհետև պոտենցիալը Հայաստանում շատ լավ, մենք պոտենցիալ ունենք Հայաստանում սպորտի վերաբերյալ, հատկապես պարոն Ծառուկյանը իրոք մեզ օգնեց, աջակցեց այդ ֆեդերացիան, և ես ուզում եմ պարոն Ծառուկյանից հատուկ շնորհակալություն հայտնել։ Եվրասիայի առաջնությունն առանձնացավ նաև համար պայքարով բիկինի մրցաձևում հաղթող դարձավ Իրանը ներկայացնող մեր հայրենակցուի Էլին Մելիք Հակոբյանը, մենս ֆիզիկ ձևում Մկար Մուգանին, իսկ բոդիբիլդինգ ձևում Հասան Մաջրին։ Մրցաշարի մասնակիցները նշում են, որ Հայաստանը բարձր մակարդակով էր կազմակերպել այս մրցաշարը, նրանք մեծ կարևորություն են տալիս նաև արդար մրցակցությանը։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանի պես փոքր երկրում տեղի ունենում այսպիսի բարձր մակարդակի մրցաշար։ Սա Հայաստանին հնարավորություն է ընձեռում իր ուրույն տեղն ունենալ բոդիբիլդինգի աշխարում։ Հայաստանը շատ գեղեցիկ երկիր է, ձեզ մոտ այսպիսի մրցաշարերը շատ լավ են կազմակերպվում։ Արդեն երկրորդ անգամ եմ Հայաստանում, իսկ այս մրցաշարը առանձնանում է նաև մասնակիցների բարձր կարգով։ Եվրասիայի առաջնության շրջանակներում Հայաստանում առաջին անգամ մարզական մրցաշարերի ընթացքում կիրառվեց նաև Պոլիգրաֆ սարքը, որը ժողովրդի մեջ առավել հայտնի է ստի դետեկտոր անվամբ, ինչը հնարավորություն է տալիս առանց դոպինգ թեստ հանձնելու հասկանալ մարզիկը խթանիչ օգտագործել է, թե ոչ։ Արամ Մանուկյան, Հերկիրակոսյան, Ալեքսանդր Կիրոյան,